Այն ինչ կատարվում է իմ տան պատերից ներս, իրավունք չունեն բոլորն իմանան։ Ինչ որտեղ ճիշտ է, ինչ որտեղ սխալ է։ Ես այն աղջիկներից չեմ եղել, որ ամեն ինչը զանգեմ մամային ասեմ։ Մամաս եկել է, տեսել է մարմինս կապտած է, դեմքս ուռած է, ասել է ինչ ա եղել, ասել եմ ընկել եմ։ Գոնե պատասխանեի, գոնե լեզու դարձնեի, գոնե կռիվ անեի, գոնե ինքս ինձ պաշտպանեի, որ ասեի հա, պատճառը տվել եմ, առիթը տվել եմ, ու գոնե այդ կարգի անմարդկային չծեծվեի։ Չունեի կողքից գոնե մեկը խրատեր, ես ոնց ինձ պահեի։ Ես երբևէ հարաբերությունների մեջ, կին տղամարդ հարաբերությունների ընդհանրապես փորձ չեմ ունեցել։ Ես անգամ չեմ իմացել հարս եմ գն։ Ես անգամ կներեք, որ ասում եմ, բայց ես չեմ իմացել իմ երեխեն առաջնեկ պիտի ծնվեր, ես չգիտեի ոնց էր ծնվելու։ Ես 23 տարեկանում ամուսնացել եմ, բայց ես չեմ իմացել, որ համբյուրվում են, համբյուրվելուց հետո ուրիշ բաներ էլ են լինում, որ հղիանում են։ Այսինքն, եթե մեր մամաները մեզ սովորացնեն, որ աղջիկը ոչ միայն պետք է էշի պես ենթարկվի, հուլ հնազանդ, այլ նաև այդ աղջիկը կին ա դառնալու, մայր ա դառնալու, ինքն իրեն պաշտպանել սովորի, ինձ թվում է ինձ նման հիմարները քիչ կլինեն։ Կներեք, որ ճիշտ եմ ասում, բայց այդ մենք հենց այդ ենք։